Saro? Zanu tenk. Horo tankerne. Minayi ches chanach. Ha, chem ishim. Գիտեք, որ պապան... Ա, գիտեմ, ոնց է եղել այդ վթարը? Դե մեքենայի անսարքություն. Ապացուցվածը? Ինչ եք հարցնում? Ուզում եմ համոզվել, որ իսկապես դժբախտ պատահարի զոհը. Հայրս թշնամիներ չուներ. Ճիշտ ես. Հերդ լավ մարդ էր։ Ես ձեզ չեմ հիշում ու չեմ ուզում դրա մասին ձեր հետ երկար խոսել։ Տղա ջան, մի հարց եմ ուզում տալ։ Ձեզ հետ ամեն ինչ կարգին է, նորմալ է, նկատի ունեմ, կարող է գումարի կարիք ունեք։ Ինչով կարող եմ օգնել։ Դուք չեք կարող օգնել։ Արտակինով մի դատի։ Ասա ինձ, եթե գումարի կարիք կա։ Չէ, չկա, ամեն ինչ կարգին է։ Ես շատ ավելի լավ։ Որտեղից եք հորս ճանաչում, ոնց է ձեր ընկեր, եթե այսքան ժամանակ չենք հանդիպել։ Ճիշտ ես, չենք հանդիպել, բայց կյանքում պատահում է այդպես, լինում են ընկերներ, որ հոգով են կապված ու կարևոր չի այդ հանդիպումները, որպես ընկեր հիշվել։ Ձեր անուն ինչ էր? Կարևոր չի, եթե իմանամ կարիքի մեջ եք, անպայման կհասնեմ ձեզ օգնության, այդքան։ Ոնե ձեր անունը ասեք։ Հետո, հետո մի գուցե ասեմ։